Ես գիտեմ, որ ինձ փորձում են անընդհատ ինձ կապել միութենական պետության միանալու թեզը։ Եթե չեմ սխալվում, միութենական պետությունը ստեղծվել է 99 թվականին, իմ հիշելով։ Ես նախագահել եմ մինչև 2008 թվականը։ 9 տարի երբեք որևէ խոսակցություն իմ հետ Հայաստանին միավորելու միութենական պետություն չի եղել Ռուսաստանի նախագահի հետ։ Ոչ Ելցինի հետ ժամանակին որ ստեղծվել է, ոչ Պուտինի հետ։ Փորձեր էլ չի եղել։ Ոչ էլ Լուկաշենկոն է երբևէ խոսած։ Նույնիսկ մեծ հարց է, եթե մենք այդ հարցը դնեինք, իրենք մեզ հալա նախապայմաններ կդնեին, թե ոչ։ Բայց տպավորությունը այնպիսինն է, որ սենց կաղնած սպասում են, թե երբ կկլանեն Հայաստանը այդ միության մեջ։ Ես ձեզ անկեղծությամբ ասում եմ, երբևէ այդ խոսակցությունը իմ հետ չեն ունեցել։ Ես ուզում եմ ուղղակի այդ բանը, այդ ստերեոտիպը մենք ճիշտ հասկանանք, չկա այդպիսի բան։